Բարձրյալ, մեծազոր, անսկիզբ, անեղ, անպարփակելի, աչք աննիրհելի, ամենանկատ, ծնող միացնի տանքնին փառքով, երկնավորների, երկրայինների առաջ ճշմարտիր ողորմությունդ մեր վացիս հանդեպ։ Վերնականների ճոխ պարերգությամբ տոնիր վերապրել կորուսյալիս, մահացածիս նոր կենթանությունը բարեհրճակիր խոսքով տորհնաբեր, ի հայտ բեր կամքը քո բարեխնամ գովյալդ համայն արարածներից, բարձրացրու քո անունը անճար, տալով թշվառիս նորոգ փրկություն, կորցրու մուրհակը մեղսագործ անձիս ամբաստանության, սիրելի որդուդ արյան կայլակով ջնջիր, Տեր, մահվան վճիրն իմ հոգու, Հիսուսիդ արյամբ նկարիր իմ մեջ վստահությունը բարի փրկության, բարեգթության հրաշքը ցույց տուր քո հարազատի հարսանքաճաշին, մի փակիր սրահն առագաստարան կենացը թարգի քեզ դիմողիս դեմ, մի բաժանիր ինձ բազմականներից, մի զրկիր անճար բարիքներից քո, մի պահիր օրհնյալ գանձարանիդ մեջ պարտքերն իմ նյութած անօրենության, ոչ էլ կնքիր քո բարյաց քսակում գարշությունը իմ զազրությունների, վերքը մեղքերիս մի ծածկիր երկար մարմնումս ախտավոր, ցավերիս նեղվածքն ու փտությունը մի թող տնկակից ինձ մահամնա, ողորմությանդ խոսքով վերացրու ժանտություններն այս ապականարար, որպեսզի զտված հյուծող ախտերից առողջանալու համար պատրաստվեմ, խորը խոցերիս հնարիր զորեղ սպեղանիներ, ով հայր գթության, օգնիր կարևեր կործանված անձիս, քանզի քոնն եմ ես, ով հոգեսեր Տեր, եթե մինչև իսկ մի անգամից բյուր հանցանքներ գործեմ, դարձյալ մեղավոր ես չեմ ճանաչվի, ապավինելով քո շնորհներին կենդանապարգև, ով բարերար իմ և կյանքի տվիչ, զիքես ճանաչելն արդարություն է արդեն կատարյալ, իսկ զորությունդ իմանալն արմատն է անմահության, ինչպես գրել է իմաստունը դեռ, տիրելդ ասում է, ամենքի վրա քեզ խնայել է տալիս բոլորին, և դարձյալ մոտ է քեզ, երբ կամենաս կարող ես գտնել։ Հուսատու աղերսն այս Սողոմոնի եսօրինակ եմ առնում ինձ համար, քանզի ոչ մեկը բազմամեղությամբ ինձ զուգաշավիղ չեղավ նրա պես, երբեմն որդի, հետո ատելի, նախ խաղաղության միջնորդ ջատագով իր ժողովրդի, իսկ հետո բազում խռովության ու պառակտման պատճառ, նա որ երբեմն օրենքներ կենաց, հետո վերածվեց մահվան մուրհակի, ոտնահարելով երկնավոր տիրոջ պաշտամունքը սուրբ և ընդունելով անուն նոտարի, անշահ պառակտիչ, անկարիք զրկող, անսովելի գող, շոյված տրտնջող, գրգված դրուժան, խրտչած հացանենք, հանցապարտ, պապանձ ու անպատասխան, շփացած լուտող, հայրատյաց զավակ, ավետարանի մատնիչ, Մովսեսի հանդեպ չարախոս, երախտամոռաց, գայթան իմաստուն, մեղսոտ բազմագետ,
Զղջացած նկուն ու ամոթապարտ, տարտամ ապաշավ, կռապաշտ մաղթով, հապաղ դարձի եք, անհայտ ընդունված, կեղակարծ քավված, խրատ գալիքի, անստույգ փրկված, անհավաստի գյուտ, մեծության թերմացք, պատրական գերի, կիսավարդ պրծած, կամա ինքնամատը, տմարդ հղբացած, բազմավրեպ հանճար։ Եվ նրա մասին, իբրև ինքնադատ կորստականի, զանազան խոսք ու զրույցների մեջ արտահայտված է իրար հակընդդեմ երկու զգացում, և ձաղանք, և ողք, և մեծ վարձավանք, և փոքր գովեստ, երգիծանք խառնված ափսոսանքի հետ։ Իր գրվածքներով ամեն հասակի բարգավաճության թելադիր է նա, իսկ իր խոտորմամբ միշտ պատճառել է բոլոր շուրթերին ողորմագին ու թախծալի թառանչ։ Զարմանում եմ ու վհատվում ապշած տարակուսանքով, քանզի եթե նա այնքան սայթաքեց, ապա ինչ պիտի պատահի ինձ հետ։ Բարձրացածն ինչպես ընկավ վայրապար, ամուր հաստատվածն ինչպես սասանվեց, ինչպես կործանվեց կանգնածն անհող դողդ, ճանաչվածն ինչպես հանկարծ խորթացավ, ընտրյալ զավակը ինչպես մոլարվեց, մերձավորն ինչպես թողեց հեռացավ, ճաճանչափայլը ինչպես մթագնեց, ազատվածն ինչպես տրվեց պատանդի, ուսուցիչն ինչպես անօրինացավ, հռչակվածն ինչպես վայել չազրկվեց, ինչպես անարգվեց փառավորն հանկարծ, ինչպես փոքրացավ մեծատունը պերճ, բարեպաշտն ինչպես ամբարշտացավ, ընտրողը ինչպես ամբար հավաճեց, կատարելությունն ինչպես սնացավ, ինչպես խզեց ուղտն իր բարձրյալի հետ։ Ամաչում եմ ես ասել, մինչև իսկ դժոխապետի հետ մտերմացավ։ Ինչ գործ ուներ նա այդ կուռքերի հետ, որտեղից էր սերն այն պատկերների, ինչու համակվեց կեղծ պաշտամունքով, ինչպես չհիշեց գոնե Սամվելի հանդիմանանքը ուղղված Սավուղին, հմայությունը մեղք է, ասում է, մարդակերպ կուռքը բերում է միայն ցավ ու նեղություն։ Ինչպես չհիշեց կշտամբանքն իր հոր, հեթանոսների կուռքերը բոլոր դևեր են անշունչ, և նրանց նման կլինեն նաև պաշտողներն իրենց։ Դեռևս Մովսեսն է այդպիսիներին կանխապես ձաղել ու ամբաստանել սաստիկ ասելով, առաջնորդում էր նրանց Տերը լոկ, չկար նրանց հետ օտար մի Աստված, որ հայրերն իրենց չէին ճանաչում։ Ուր է Փագովրի մահաբեր արձանն այլանդակատես, ուր Սիդոնացոց տգեղան պարկեշտեքի ձուլածոն ամենանզով, ուր է կանացի կերպով զազրատես խայտառակությունն այն անգրելի, որին անձնատուր պիղծ պաշտամունքի մարգարեները անաստվածաբար և անասնական մոլագարությամբ բոլորն անխտիր ձոն էին անում հանուն չարության անժուշկալ դեպի։ Կինը, որ որսած դեռ նախահորն ու մատնեց կորստյան, տարավ և սրա բարեբաստության երաշխիքը ողջ, փառամոլություն հաղթեց գերապանծ իր իմաստության, գոռոզությունը գերեց լիովին, հեշտասիրություն հիմարացրեց, իշխեց արծաթը ստրկացնող,
Կործանարարի զենքը վաղեմի հոգով սպանեց տոնելի մարդուն և նրան Աստծո գրկից հանելով, Ստամբակի պիղծ ոտքի տակը նետեց, մեղկությունը ցոփ մեռցրեց նրան, պղերգությունը ընդարմացրեց, շվայտությունը արբեցրեց իսպառ։ Ով դյուրապատիր մարմին երկրածին, ինչ ողբուկոցով ավաղեմ ես քեզ, քանզի հատուկ է հակասությունն այս ոչ միայն նրան, այլև շատերին, որոնք սխալվում և խոտորվում են ինքնակամորեն։ Այս օրինակով պետք է հասկանալ, որ ընդունայն է պարծենալն անմիտ, երկրավոր խելքով և իմաստությամբ, եթե Աստծո դատելով դրանք ընտիր չդիտվեն։ Ըստ այսը, եթե մեկը մինչև իսկ հիմար էլ լինի, բայց հույսը դնի Աստծո վրա, նա զերծ կմնա այն չարիքներից, որոնց Սողոմոնն այդպես ենթարկվեց։ Սողոմոնն ունի իր դարձի մասին հույժ քստմների և ինքնապարսավ կշտամբանքներով հիշատակարան, որպես մի մարդ, որ ինքնասիրության աշխարհն համորեն մեռցրել է իր մեջ։ Եթե մեկն ուզի տեղեկություններ առնել այդ մասին, ապա կգտնի Ունայնությունքում ու Մատյաններում քահանաների կամ Սիլոնացի Աքիայի գրքում։ Սրա մեջ ողբով իր տառապալից կյանքի ընթացքն է պատկերում այսպես. անօգուտ ջանքեր, իզուր աշխատանք, հետամտումներ անմիտ, անհեթեթ, գործեր ապարդյուն, անշահ արշավանք, միտումներ խոտոր, ոչնչության խենթ հորձանապտույտ, նախատելի բերք, վարկածներ անճիշտ, սերմեր սնոտի, անկայուն վաստակ, խոտելի տաժանք, ավազափուլ շենք, ինքնամարդ կռիվ, իր հոգու դեմ դատ, զրաջան քրտինք, վնասակար իղծ, ճանապարհներ ծուռ ու կորստաբեր, կրթություն ուսում, կործանարար ու մոլորապատիր, մշտասխալ ու թյուր տեսողություն, հայրատահայաց աչքերի պչրանք, պոռնկակերտ տեսք, ախտաբորբոք նյութ, դժնատեսիլ գույն, բազմատխուր գեղ, թանձրակուտակ ծուղ, ցնդելի շոգի, ավարառության ենթակա վաճառք, քանդվող տաղավար, անտեղի գոչյուն, ծիծաղ անառիկ, արհամարհելի անձուկ ասպարես, ինքնավաճառ գիր, մահացու ընթացք, անաստված մտքեր, ճառեր ստահոդ, վրդովիչ զրույց, դատարկ խծբծանք, անմիտ փնտրտուք, ցուցադրումներ ամոթանքների, խայտառակության բացահայտություն, գալիք անարգանք, ցավալի գործեր, անարգ պատմություն, հեղգության տիպար, ծածուկ խորխորատ, որս խավարային, մահագուշակ վի, անհատակ անդունդ, ոճրագործների ընկերակցություն, հիմար բարբաջանք, վայր դարանակալ դավադիրների, խարխուլ օթևան, խախտված շինություն, սասանված կամուրջ, փութանցիկ տեսիլ, խափող շողոքորդ, տմարդի մատնիչ, ընդդեմ բարձրյալի հակառակություն։ Խոստովանական խոսքերի բոլոր մասերն այս որպես կանոնադրություն ամենքի սրտում, որոնք զղջումով դարձի են գալիս, ժողովողն ինքը նախասերմանեց,
որ չպարծենա ոչ ոք մարդկանցից և բամբասանքի նետերով զինված խոցոտի իրեն ու իր ընկերոջ։ Կռապաշտ է նա, ով ծածկված քողով ձևացնում է իրեն բարեպաշտ, բայց կատարում է արարչի համար անախորժ գործեր։ Նա, որ ոչ այնքան մեղանչեց, որքան զղջաց դառնորեն, թող որ լիովին չպախարակվի, այլ հիշվի սիրով, իբրև հիմք նրանց հուսադրության, որոնք Տերունի ոտքին դիմեցին, երբ աստվածությամբ անբաժանելի նա այցելության իջավ իր հոգով, այնտեղ ճշմարտի դավանողներին կենագործելու, որի մասին և մեռածներ նահա կենդանիներիս ավետիս բերին։ Ես հանցապարտս, որ իմաստությունն իր չունենալով մասնակից եղա, սակայն մեղքերին, նրա հետ մեկտեղ աղոթում եմ արդ ու բարեբանված մեծիդ պաղատում։ Լցրու, տոգորիր քերթվածքն իմ համեստ այն երջանիկի հանճարեղությամբ։ Թախանձանքներն իմ թող միահյուսվեն այն վսեմափառ արքայի թշվառ ու ողբահառաջ աղերսանքներին։ Խնդրանքները այս անտես մի արա, ընդունիր իբրև բարձրյալիդ ընտրյալ վե արքայորդուց, որին միացնիտ օրինակեցիր իդեմս որի արյունակցությամբ մեծիդ փառակցին մենք ճաշակեցինք։ Փրկիր ծառայիդ, ամենահնար, զորեղ, ահավոր, և անքավելի մեղքերի ջնջմամբ ավելացրու փառքն ստեղծողիդ։ Հիշելով բարի խրատները իր, ներվածների հետ նորոգիր նրան, որն ամենահամ ախորժաճաշակ և բազմապաճույճ առակագրությամբ իր մատյաններով լուսազարդ ու ճոխ աստվածությունըդ միայն քարոզեց և ժողովրդին ցույց տվեց, ով Հայր, խոստովանությամբ քեզ մոտենալու բարի ճանապարհ։ Սա վկայում է, որ նա հեռու չէր ողորմությունից, եթե ըղձեռանդ իր սրտում հանկարծ հուսահատություն կաթած չլիներ, որը և զղջման աճապարանքը քիչ կասեցրեց։ Հիշելով անճար բարիքները քո, գթասրտությամբ ողջունիր դարձյալ և երանությանդ արժանացրու դարերից ի վեր ամբաստանության քարաձգությամբ բազմակոշկոճին, որն արցունքներով հորդ ու բազմաբուխ խրախճանական իրապարանքի հատակն հեղեղեց և դառնակսկից ապաշավներով ու ողորմագին հեծությամբ հոգու գերազանցեց հոր տառապանքներին։ Արտասուքներն այդ իր ներողությամբ քո երկայնամիտ, խառնիր, միացրու, գթած, միացնիդ արցունքների հետ, որն ընդունելով բնությունը մեր, կրեց նաև մեր վշտերը բոլոր։ Բարեբանությունը այն Սաղմոսի, որ թեպետ անդեպ, անճշտորեն է նրան համարվում, վճռելով իբարս էակից որդուդ, փրկիր և նրան բարեգթությամբ աղքատ ու տնանք ժողովրդի հետ։ Պոետիկոս մի առատաշնոր լիովին վարձք էր համարում իրեն Սողոմոնի հետ ու նրա համար, իբրև կենդանու, զուգաձայնությամբ աղերսել առ քեզ, որն հաջորդ խոսքով կպարզաբանվի։ Քանի որ նրա ստեղծագործած օստացի հոբի պատմությունը հենց զարմանահրաշ, մարգարեաճառ, ուր աստվածությունն է ջատագովվում, վկա է ինքնին, որ Սողոմոնը արժանացել է ողորմածության, ուրեմն ավելի անպարսավելի կլինի նրա համար աղոթել, քան չարախոսել։ Ուստի ես էլ եմ աղերսում ահա մեծ վստահությամբ,
նրա պես ողբիս աղաղակները քեզ ընծայելով, եթե դատելով ըստ մեր գործերի, կորցնես մեզ, փառքդ չի խամրի բնավ, քանի որ արդար վարված կլինես, բայց եթե գտնես կբարձրանաս, Տեր, որքան վայելել քո մեծության, զիդու ավելի ողորմությամբ ես օրհնաբանելի, քան թե սաստկությամբ նախահրաման։ Դարձիր, Տեր, դարձիր քո խնամարկ ու քաղցր գթությամբ ու ամենառատ սիրուտ պարգևով մխիթարիր մեզ, որ համանման անբժշկելի վիշտ ու տագնապի տապով տոչորված տրտմել ենք հավետ։ Հրկարար ձեռքդ դնելով կրկին նորոգիր, քավիր ու պատսպարիր խորտակումներից այս մեղսագործան, սկզբիտ միակ և անսկզբիտ, հետի սկզբիտ և սկիզբների սկզբնավորիտ, Սուրբ երրորդությանդ մեկ աստվածությամբ, իշխանություն, հավիտյաններից հավիտյանս, ամեն։ Անօրենություն թող որ չտիրի մեծիդ երկնային թագավորության կայսերական իմ պատկերին, Աստված, ո լույս բոլորի, թող չկողոպտի գոռոզնապստամբ շնորհիդ զարդն իմ կերպարանքից, որ դու ստեղծեցիր, մահացու մարմնից չթագավորի մեղքը խափանված գրավելով ինձ իր ծուղակի մեջ։ Քեզանից բացի չունեմ, Քրիստոս, իմ շնչին իշխող մի այլ թագավոր, դու ես միմիայն, որ անբռնադատ հնազանդում ես ինձ քաղցր լծիդ, ամենակարող խոսքովդ ցրում կրքերս հանցապարտ, որ ստացար ինձ քո արյամբ, մարմնովդ կերակրեցիր և սահմանեցիր կյանքի հաստատուն ու անխափան ուխտ, հոգովդ ինձ կնքած, քեզ կցորդելով, հանձնեցիր հորդ ժառանգակցապես, որ հիշատակով չարչարանքներիդ և մշտամատույց զոհիդ անունով համարձակություն տվիր աղոթել նույն բարերարին, ով ամենայնի ստեղծիչ ու կյանք։ Ողջ հոգիների Աստվածն ես դու, որ շնորհատրումն այս շատ ավելի մեծ համարեցիր, քան հրաշափառ գործերդ բոլոր։ Ոչ երկինքը իր զարդերով համայն և պայծառությամբ հրեշտակների, ոչ երկիրն ամբողջ մարդկությամբ հանդերձ և զարմանասքանչ գործերով սրանց, ոչ անծայրածիր ծովն իր բովանդակ արարածներով, ոչ անտունդները խորքերում փակված ողջ անբավությամբ, այո, ոչ այնքան այս բոլորի վեհ արարչությամբ էր, որ դու բարձրացար, որքան իմ հանդեպ գութ ու կարեկցանք ցուցաբերելով, երբ մարգարեի բեռնով ասացիր, քաղցր հույսերի բարեշնորհ, Տեր։ Ով կա ինձ նման մի Աստված, որ միշտ կարող է ներել մեղքերը մարդկանց և ջնջել ամեն անօրենություն։ Խնկյալ են ահա խոսքերդ, ողորմած, և խոստովանված բարությունը քո, փառավորված են խորհուրդներդ խորին, և երկրպագված շնորհներդ զեղուն։ Արդարև, ոչ ոք արարածներից նյութական լեզվով չի կարող մեկնել չնչին մի մասնիկն իսկ քո գթության, որ իմ նկատմամբ ցուցաբերեցիր, քանզի իսկապես ավելի մեծ է զորությունը այն, որ հնացածն է կրկին նորոգում, ըստ առաջնային իր պայծառության, քան ստեղծողը անգոյությունից։ Արդ, քանզի չունես դու տկարություն և զորություն ես ըստ ամենայնի, որիդ մի խոսքն իսկ բավական է, որ ամեն գործ հասնի կատարյալ լրման, հառնիր, ուրեմն, հառնիր բարեգործ, փառավորվելու իմ անհուսալի փրկագործությամբ, որպեսզի ուխտիդ հավաստմամբ, իրոք, հաստատվի ձայնը քո օրհնաբանված ու ավետավոր, բարեհռչակված առավելապես քավության շնորհ ցուցաբերելով և ուղերձելով ողորմության լույս, քան արարչությամբ։ Զի եթե մեկով ստեղծիչ ես դու միայն ճանաչվում,
ապա մյուսով նախորդ կոչման հետ և երախտավոր, ոչ միայն կերտող, այլ նաև քավիչ, բարերարման հետ նաև նորոգող, ոչ միայն հաստող, այլև ողորմած, կազմելու հետ և ամենահնար, հորինելու հետ և հեզաբարո, կերպավորման հետ և ամենազոր, առաջնորդությամբ հանդերձ նաև լույս, խնամարկության հետ նաև հովիվ, ոչ միայն բժիշկ, այլև հոգածու, ձեռնկալությամբ հանդերձ զորավար, անպարտության հետ նաև թագավոր, արարչության հետ և բարեհամբույր, ամենաշնորհ պարգևմամբ հանդերձ և առատաբուխ, ոչ միայն լսող, այլև բարեմիտ, չբարկանալու հետ անոխակալ, կարեկցության ու վշտակցության հետ նաև ծածկագետ, ոչ միայն գթած ու խնամարկու, այլև ապավեն, անճար գորովով հանդերձ և Աստված, անհատ բարությամբ հանդերձ և օրհնյալ ըստ ամենայնի։ Չկայի բնավ, ինքդ ստեղծեցիր և ճանաչվեցիր ինձ գոյացուցիչ, այժմ էլ ուրեմն հարդարիր նորեն հոգին մաղթողիս, տաղավար մարմնով, գոյացության իր նախնական մաքուր ու ամենասուրբ անարատությամբ, որպեսզի գթած, նորոգ ներկայիս, քո հրաշքների անսահմանելի պարգևները ճոխ աճեն բազմանան ավելի պայծառ, քան ստվերական հներն անցյալի։ Երբ որ թվարկեմ հանցանքներս անբավ, որքան որ զորեն թևերը մտքիս, թող արդարանամ հանուն քո հզոր։ Անձիս բծերը ինքնակամորեն պատմելու համար, խոստովանողիս ներիր ամբարիշտ մեղքերը բազում, հզոր, ծածկատես, ամենափրկիչ, որ չլինի, թե ավետումների այս բազմազեղուն առատության մեջ հնին կարոտեմ երանի տալով, Սաղմոսի խոսքի համաձայն նրանց, որ մկրտությամբ գտան փրկություն։ Այժմ, երբ հոգիս խոցոտված է խոր մեղքի փշերով, դու էլ վերստին ձեռքդ ուժգնորեն մի մխիր իմ մեջ ավելի ևս ծանրացնելով բեռը պարտքերիս, քան քաղցրությունն է շնորհների քո, աղաչում եմ քեզ, Տեր ամենայնի, ազատիր, փրկիր օրհնյալ Սուրբ Հոգովդ մեղքի ու մահվան այս օրենքից ինձ, քավ լիցի, լույսը քո ճշմարտության չի տկարանահին օրենքի պես, զի ուր քավությունն է թագավորում, մեղքն է վտարված, խրախույսներով կենարար խոսքիդ ցնդում է ամեն հուսահատություն, որտեղ հասնում են շնորհները քո, պարտքն է հալածված, Աստծուց ձեռքի մերձավորությամբ չի կարող լինել անհնարություն, այլ ամենասփյուռ լուսավորություն, զորություն համակ և կարողություն, ուժ անպարտելի, քոնն են փրկություն ու կենդանություն, նորոգություն և ողորմածություն, այլև քաղցրություն, միաժամանակ արքայություն և անեղծություն, փառք հավիտյանս, ամեն։